Բարև ձեզ, պարոն Չախոյան։ Պարոն Չախոյան, ձեզ News Media լրատվական գործակալությունից Գայանեն է Զարգարյան անհանգստացնում։ Այո, լսում եմ։ Պարոն Չախոյան, ես մի պարզաբանում էի ուզում կատարել ձեզանից եւ հստակեցնել մի հարց։ Արդյոք Woman ինքնահռչակ մոդել Անիտա Հարությունյան, ով շահարկում է պարբերաբար ՔՊԻ անունը եւ իշխանությանն է անընդհատ այսպես մեջբերում իր բոլոր գործողություններն իրականացնելու ճանապարհին, նա ներկայանում է պետական համակարգի աշխատակից, ով անմիջապես ցանկացած հարց այսպես մուտքագրում է, ներկայացնում է կառավարությանը եւ տարբեր ընկերությունների տնօրեններին ներկայանալով տուրիստական ընկերությունների, տարբեր կազմակերպությունների ներկայանում է որպես պետական համակարգի աշխատող, ով միանգամից ցանկացած հանրային խնդիր, այսպես ասած, մուտք է անում հայրենի կառավարություն։ Ուզում եմ հասկանալ, մեր կառավարությունում որպես այդպիսին պետական համակարգում կա այդպիսի աշխատակից Woman ինքնահռչակ մոդել Անիտա Հարությունյան։ Ունեք դուք նման աշխատակից, թե ոչ։ Որքան ես տեղեկացված եմ, ոչ։ Իսկ ինչպես եք վերաբերում այն հանգամանքին, որ սույն դիվահարված երևույթը պարբերաբար նշում է, որ ինքը գալիս է վարչապետի տանից, որ ինքը ԿԳԲ-ի ներկայացուցիչ է, աշխատում է նաև ԱԱԾ-ում, գործակալ է գաղտնի, պետական համակարգից է։ Հիմա ինչպես կարողանանք այս իրավիճակի պատասխանը միասին։ Գայանե ջան, ոնց եք պատկերացնում, ասենք ԱԱԾ գործակալ է կանգնում բացահայտ հայտարարումա, որ Պարոն Չախոյան, ես հասկանում եմ, որ մենք ծանր դեպքի հետ գործ ունենք։ Իհարկե, ես շատ լավ եմ ձեր պատասխանը հասկանում, ուղղակի ուզում եմ հասկանալ, հիմա մենք համատեղ ուժերով այս երևույթին, այս դիվահարված երևույթին ինչ ենք անում, հոգեբուժարան պետք է տեղափոխենք համատեղ ուժերով ազգովի, իրավապահ մարմիններն ի վերջո պետք է զբաղվեն, թե չզբաղվեն, մարդիկ ներկայանում են պետական համակարգից, այսինքն կարող եմ մտածել, որ միգուցե խարդախության ակնկալիքով նաև այդ ամենը արվում է։ Այդպես եք ճիշտ եք ասում, եթե որևիցե իրավազանության այդ գործ ունենք, այսինքն այդ մարդը օրինազանցություն է իրան թույլ տվել, կարող եք դիմել ոստիկանություն, դիմում ներկայացնել, մեր իրավապահ համակարգը կդիտարկի ձեր դիմումը, իրավական գնահատական կտա, ու եթե հարկ կա, ինչ-ինչ գործողություններ կձեռնարկի։ Պարոն Չախոյան, քանի որ մեր խոսակցությունը ես հրապարակելու եմ Գայանե Զարգարյան YouTube-յան ալիքում, ես ուզում եմ նաև դուք տեղեկացնեք վարչապետ Նիկոլ Փաշինյանին, մինչ ես օրը եւ ժամը կգա պարոն Փաշինյանի հետ դեմ առ դեմ զրուցելու, ներկայացնեք, որ սույն անարակը, այո, նա անարակ է, ով հանրության համար, առողջ հանրության համար, նա այլևս սպառնալիք է այդ թափթփուկը, այդ թափոնը։ Ուրեմն խնդրում եմ իմ անունից, Գայանե Զարգարյանի անունից տեղեկացնեք, որ սույն մոլագարը ինձ մոտ առկա է ձայնագրություն, որը կփոխանցեմ ձեզ, պարոն Չախոյան, խնդրում եմ ինձ ուղարկեք մեյլ, որ նա ասում է, որ ինքը գալիս է վարչապետի տանից։ Ընդհատելու համար իմ աշխատանքը Gov.am-ում հրապարակված է իմ աշխատանքը։ Շատ լավ, բարի, պարոն Չախոյան, որ նա գալիս է վարչապետի տանից, ինքն է խոստովանում, որից հետո սկսում է պղծել ընտանիքներ։ Եթե մենք խոսում ենք կրթելու, խոսում ենք այսօր այս հանրային զիբիլը մաքրելու, աղբը մաքրելու հետ կապված, հետևաբար մենք պետք է նաև հասարակությանը զերծ պահենք նման չարիքներից, համաձայն եք։ Բնականաբար միևնույն ժամանակ ցանկանում եմ շեշտել, որ այո, տարատեսակ շահարկումները, որ վարչապետի հետ փորձում են կապել, ընդհանրապես ոչ աշխատակազմը, ոչ կառավարությունը, ոչ էլ առավել եւս վարչապետը այդ երևույթների հետ որևիցե առնչություն չունեն եւ չեն կարող ունենալ։ Դե մենք լուսավորենք հանրությանը, որ այս փաստորեն դիվահարված երևույթ Անիտա Հարությունյանը ֆիքսենք, որ պետական համակարգի աշխատող չէ, եւ դուք էլ ասացիք, որ փաստորեն կապ չունի վարչապետի ընտանիքի, հա, իդեպ նաեւ մեջբերում է Աննա Հակոբյանին եւ նրա օգնական Ստելա Սարուխանյան, կարծեմ, հաճախակի է մեջբերում նաեւ այդ անունները, ես խնդրում եմ, որ նաեւ այդ մասին էլ ահազանգ հնչեցնեք, պարոն Չախոյան, եւ խնդրում եմ, որ համատեղ ուժերով մենք ախտորոշումը վերջնական ունենանք։ Մոլագար է, հոգեկան հիվանդ է, թե այլ օպերայից է այս երևույթի գոյությունը։ Սպառնալիքներ հնչեցրել է։ Միանշանակ իմ անձի հետ կապված էլ նա այո սպառն։ Համակարգի
ինչ չէ։ Իրավապահ համակարգին մենք դիմել ենք, պարոն Չախոյան, 8 ամիս է, 7-8 ամիս է հայրենի քննչականում բոլոր գործերը, այսպես ասած, խորը քուն են մտել։ Ես չգիտեմ ինչով է պայմանավորված իրավապահ համակարգի կաշկանդվածությունը։ Նա շեշտում է, որ ամուր եւ ջերմ հարաբերություններ ունի նաեւ Հովիկ Աղազարյանի հետ։ Ասում է, որ ինքը ինչ անի, անպատիժ է մնալու։ Ինչ օրենքը, որ Ընդհանրապես հանրապետությունում է։ այս պահին հանրապետությունում է, իր սեկտը փակված է այս պահի դրությամբ, բայց նա շարունակում է կրկնահանցագործությամբ զբաղվել եւ նա թույլ է տալիս կրկնահանցագործություններ, նախորդին նորից մտել էր եթեր իր, չգիտեմ, այսպես 10 հոգանոց երևի լսարանի առաջ, բայց դա կապ չունի, սպառնում էր իմ ընտանիքով, ասում էր զգուշացիր քո ընտանիքից, պարոն Չախոյան, վերջապես ուզում եմ հասկանալ, այս հարցի պատասխանը տրվելու է, թե ոչ, որևէ մեկը չի սարսափում այս վիժվածքից, բայց ամբողջ խնդիրը նրանումն է, որ մենք մի դեպքում այո պայքարում ենք այդ հանրային աղբի դեմ, այդ ինչ ասեմ, համացանցային այդ վարակակիրների դեմ մենք այո պայքարում ենք, բայց մյուս կողմից թույլ ենք տալիս, որ մեկ այլ վարակ հանրության շրջանում փաստորեն ծիլեր տարածի, սա է ամբողջ խնդիրը։ Այսինքն այսօր 4-րդ իշխանության ներկայացուցիչին սպառնում են վարչապետի տուն գնալ գալուց հետո իրենց բնորոշմամբ, վարչապետի կառավարական դաչայից դուրս գալուց հետո թափթփուկը սպառնում է լրագրողին, դուք հասկանում եք մենք ինչի մասին ենք խոսում եւ ուր ենք հասել։ Պարոն Չախոյան, խնդրում եմ արձանագրեք փաստը եւ պարոն վարչապետին տեղեկացրեք, Նիկոլ Փաշինյանին տեղեկացրեք, որ քննչական կոմիտեն մի քանի ամիս շարունակ գործերը ուղակի, այսպես ասած, արջիկ ունեն մտել հարուցված քրեական գործերը։ Նա շարունակում է սպառնալ ընտանիքների, պղծում է գերեզմաններ, ասում է, որ կգնա մարդկանց գերեզմանները կքանդի, ես խնդրում եմ այս խնդրով զբաղվենք բոլորս միասին համատեղ ուժերով։ Հասկացա դες։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Չախոյան։ Շնորհակալ, լավ մնացեք։